Ժողովուրդ ջան, ուրեմն եկանք ստեղ, այսօր Թելերյանի ծննդյան օրն է, մեր վաստակաշատ մարդիկ էլ, վարպետ Վարդանը մեր հին շինարարներից, ում դեռ շատ արժանավոր մարդիկ են նստած, այդ առիթով էին հավաքվել, ինձ կանչել են, ես էլ որ սպես եմ, մի հատ վարպետ, մի հատ պատմես, ինչ է, քու գիտեմ որ քու կազմակերպածը դե, դու ես երե, մի հատ ներկայացու երկու բառով, էլի։ Լավ։ Հա։ Սենց առաջ ասենք իմ նագրադաներն ու բանն են։ Հա։ Մեդալները։ Թելերյանի, Հետո քաղաքի առաջի ես եմ փորել, առաջի քարը ես եմ դրել։ Երկրորդ Անդրանիկ Զորավարի ծննդյան օրն է, Վրեժի կադար, Թալեաթ ինձ զարկելու օրն է, Սողոմոն Թելերյանի ծնունդն է այսօր։ Եղեռնի զոհերի հիշատակի օր, հաղթանակի օր։ Մենք ամեն առավոտ լուսը չբացված, մենք կերտանք ծաղիկները կդնենք, որ գանք ստեղ կնստենք։ Ես որ եկա, տեսա ծաղիկները դրած էր նկարի, հա։ Օգոստոսի երկրորդ կիրակին շինարարի օրն է, աղբեր։ Так, Արցախյան պատերազմի։ Արցախյան պատերազմի զոհերի որոնոր դրել եմ խաչքարի։ Երկրաշարժի։ Այդ օրը մենք մեզ հիմա հեչ բանի կապ չունենք։ Մեզ հիմա այդ օրն ենք դրել ու նշում ենք ամեն օր, ամեն տարի։ Ինքն երկրաշարժի զոհերի հիշատակի օրն է։ Ասանք ինչ են ստեղ հերթով։ Ամեն Վարտան, ասի քու գրամտաներն են։ Հա, նագրադաները, մեդալները։ Հա։ Մեդալները քու կդեն։ Հա, Այս ինձ թվաց ինչ որ թե Սողոմոն Թելերյանի հետ կապված է կարող։ Չէ, իմ անձնական։ Անձնական մեդալներն են, նայեք ժողովուրդ ջան։ Տիգրանն մեդալներ են։ Մարդու իրավունքների պաշտպան եմ։ Էս սաղ էս թանգարանը ժողովուրդ ջան, մեր վարպետ Վարտանի կազմակերպածն է։ Ես չգիտեի ճիշտ ասած, այսօր առաջի անգամ եմ ստեղ ու ճիշտ ասած, չնայած չէի կասկածի որ էս կարգի մարդիկ, հա, սպես բաներ կենեն, բայց որ տեսա вообще հբարդացա։ Հա, խնդրեմ, սա։ Առաջի 76 թվին առաջի մեդալն եմ ստացել։ Հա։ Հնգամյակը 4 տարում։ Այնտեղ էր անցա։ Ես մեծ սրբավայր։ Հա, ես սրբավայրն է, պարզ։